այսքան պետք է հանենք դնենք, հա, պետք է հանենք դնենք, որովհետեւ կրթությունը էդ է։ Ոնց որ ասենք, դե դասագրքերը տվել ենք, հա, դրա համար էլ բան, տենց մեր ժամանակվանից այդ ավանդույթը կար, դասագրքերը ստանում ենք, սկի դպրոց չէինք էլ տանում հետներս։ Ոնց որ ասենք դասագրքերը դե պայուսակից խի հանենք, ալ հանենք էլի մեկը հետ ենք, չէ, դնելու։ Ինչի հանենք։ Սա համատարած, սա արդեն ոչ թե դեպք է, սա պրոբլեմ է եւ ստեղ ես ակնկալում եմ եւ տեսչական մարմինը, եւ նախարարությունը, եւ մարզպետարանները, եւ մարզպետարանների հանրակրթության բաժինները պետքա մենք համոզվենք, որ այդ գույքը տեղում է, ընդ որում տեղում դրանից էլ պետք չի վախենալ, պարզը ապակի կոլբա է, պարզա կկոտրվի էլ, թող կոտրվի։ Բայց ոչ թե հատուկ ջարդենք, այլ պրոցեսի ընթացքում թող կոտրվի, դրան էլ ձև կա փաստաթղթավորելու եւ այլն եւ այլն։